بعد جلسة الكلكين يا جلسة الريوانة يا بورا بعد شو من خاغ من قاس كارتا بعد شو اللي باريك أمر ناخ بيا برج من يسقرون زار قاتلين جوايز بسي إذا دن كارل ألماسنيت Goran Mikic, nor how Minecraft, check Goran. I'm going to banish Chikitin. Then, Mink, I sort to Skatang Tabon Skyle for Rush Hotel. Buys Dak at the Vishat card. Orinak, yet a duke I directly know. Young man, talk. Okay, no. But I still can of Guy, I still can of Guy, I know. Ուստեղ ասում են 5 բլոկ թռնելու համար $150, 10 բլոկ թռնելու համար $300. Մենք մեր ռեկորդը 25 բլոկ է, 5000 դրամ։ Մենք անում ենք այստեղ եւ այստեղ պարկուր են ես տալիս։ Պետք է անցնեն։ Իսկ եթե չեք կարող անցնել, ձեզ մի քիչ փող է տալի։ Օրինակ, եթե 5 բլոկ թռակ, այնտեղ ցույց է տալիս $150. Այսինքն դուք ստացաք $150։ Եվ այսքան մինչև 5000 կամ այտենց 5 եթե 500 բլոկ թռնեք, այ եթե 500 բլոկ թռնեք, այսա եթե դուք տենում եք, ապա դրեք լայք։ Եվ եթե այս 500 բլոկ թռնեք, ձեր այստեղ կոմանդա կա, կգրեք այն չակերտը եւ ֆլիկ կգրեք եւ հավերժ փող կունենաք։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ անգամ։ Ստեղծություն